Բարձր սարգելի գործընկերներ, սկսում ենք Չեմպիոնների լիգայի երկրորդ որակավորման փուլի Փյունիկ Դյուդելանշ խաղի նախախաղային մամուլի ասուլիսը, որտեղ ներկա են Փյունիկի գլխավոր մարզիչ օգնական Ռոման Մանարյովը և թիմի կիսապաշտպան Հովհանես Հարությունյանը. Խնդրում եմ սկզբից հարցեր ուղղել ֆուտբոլիստին, որպեսզի նա կարողանա միանալ թիմին մարզման նախապատրաստվելու համար, հետո արդեն մարզիչ կխոսի նախապատրաստական շրջանի մասին և կլինեն հարցեր. Good afternoon. We are starting pretty much press conference of Punic assistant coach Roman Manaryov and midfielder Hovhannes Harutyunyan ahead of Champions League second qualifying match against Luxembourgish Dudelange. So if you have questions, firstly to the player, we would like to hear the questions to the player firstly so that he can join the team for the training session, then the coach will answer your questions. And but first of all, he will speak about his expectations. So if you have questions to the player, raise your hand. Հովհանես, կլուժի դեմ պատասխան խաղում վրիպեցիր 11 մետրանոց հարվածից, հետո դրանից հետո տեսանք քո արդյունավետ գործողությունները, վերջում էլ շատ կարևոր գործողությամբ կրկին աչքի ընկար. Կխնդրեմ մեկնաբանես վրիպաս 11 մետրանոցից հետո ինչ էմոցիաներ կային, ինչ էիր զգում այդ պահին և արդեն մնացած շարունակական այդ հատվածից հետո ինչպիսին էին տպավորությունները։ Ճիշտ է, վրիպեցի 11 մետրանոցից, բայց դրանից հետո ոչ մի լարվածություն չկար, այսպես ասած, որ չկարողանայի հանդիպումը շարունակեի։ Վստահ էի, որ հասնելու ենք հաջողության ու փորձում ենք ամեն ինչ անենք, ոչ թե առանձին կամ ես կամ ինչ-որ մեկ այլ թիմային, դրա հաշվին էլ կարողացանք հասնել հաջողության։ Հովհանես, Արարատ Արմենյան երբ փորձում էր Դյուդելանժի հետ, դու միացար Արարատ Արմենյան, երբ ավարտվել էր այդ պայքարը, կարո՞ղ ես համատել այն ժամանակ Դյուդելանժը, արդյոք այն ժամանակ դիտել ես խաղերը և այս Դյուդելանժին, որն է ավելի ուժեղս քեզ։ Ճիշտ ասած, այդ ժամանակ դեռ չէի միացել, բայց խոսակցություններ կար, որ պետք է միանայի արդեն, իմ կարծիքով տարբեր թիմեր են, Արարատ Արմենյան լավ խաղաց, բայց չկարողացավ հասնել արդյունքի, իմ կարծիքով տարբեր թիմեր են։ Իսկ ով է ավելի ուժեղ ըստ քեզ, այն Դյուդելանժը, թե այս։ Չեմ կարող ասել է խաղից հետո երևի դա։ Բանականություն։ Հա, Մարչին, կան այլ հարցեր ֆուտբոլիստին։ Any questions to the player? Նախորդ խաղից հետո ինչպես եք տրամադրված առաջիկը այս խաղին, ընդհանուր թիմային մթնոլորտը։ Տրամադրված ենք շատ մարտական, պայքարել ենք հաղթանակի համար, խաղում ենք տունը, շատ մարտական ենք տրամադրված և պատրաստ ենք հանդիպմանը։ There have been many changes in the team this summer with almost, I think, 15 players off and 15 players in. Do you feel like you're already ready for this game, or do you still have to maybe to work more to be ready to play against Dudelange? Մեծ փոփոխություններ են տեղի ունեցել Փյունիկում, ինչպես կարծում, մոտ 15 խաղացողներ հեռացել են և 15 խաղացողներ միացել են, որքանով ես գիտեմ, ինչպես կարծում, արդյոք այս թիմը պատրաստ է խաղալ Դյուդելանժի դեմ։ Կլուժի հետ հանդիպման էլ մենք խաղում ենք այս թիմով, իմ կարծիքով այդ ադապտացիան նոր ֆուտբոլիստների շատ արագ եղավ և մենք պատրաստ ենք։ We were playing against Cluj with the same side, with the same squad. So I think that the adaptation process went fast, and I think we are a team already. No. I'll have a footballist in. Would you please bring?
Այս անգամ կարծես հնարավորություն չկար մեկնելու եւ տեղում ծանոթանալու ձեր մրցակցի հետ։ Ինչ է կարծում պարոն Մելիքյան, ինչպես է փորձել լրացնել բացը։ Իներուված հարց։ Թե հարցեր կա, հարցեր չկան, ֆուտբոլիստը միանա մարզմանը, հարցը կընտրեմ նորից կրկնենք, էլի։ Հովանես ջան, ավելի մեծ նորից հարցը եթե կարելի է։ Այս անգամ կարծես հնարավորություն չկար մեկնելու եւ տեղում ծանոթանալու մրցակցի հետ։ Պարոն Մելիքյանը ինչպես է փորձել լրացնել այդ բացը։ Ну, прежде всего, добрый вечер еще раз. И хочу отметить поддержку болельщиков, которую мы ощутили, будучи в Клуже. Мы чувствовали ее там, на стадионе, мы чувствовали ее по прилету. Мы знали, что вся Армения болела за нас, и слава Богу, что мы сделали этот результат вместе. Надеемся, что такая же поддержка в разы больше будет у нас здесь, на эту игру. Ես նախ եւ առաջ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել երկրպագուներին աջակցության համար։ Մենք աջակցությունը զգացել ենք այստեղ, այնտեղ Կլուժում եւ Հայաստանում, այստեղ եւս նույնպես ջերմ ընդունելության ենք արժանացել։ Կորուստներ, վնասվածքներ ունեք խաղից առաջ, կա արդյոք ֆուտբոլիստ, որի մասնակցությունը այս պահին խաղին հարցականի տակ է։ Да, мы очень серьезно готовились к этой игре. У нас будут изменения, как вынужденные, так и тактические, и по тактическим соображениям изменения. Այո, մենք շատ լուրջ ենք պատրաստվել այս խաղին, ունենալու ենք թե պարտադրված փոփոխություններ, թե տակտիկական. Что касается соперника, я думаю, мало кто здесь недооценивает его. Мы точно недооценивать его не собираемся. Это серьезный противник с огромным европейским опытом, который каждый год участвует в Еврокубке. Ինչ վերաբերում է մրցակցին, ապա մենք չենք թերագնահատում նրանց եւ չեմ կարծում, որ այստեղ ինչ որ մեկը թերագնահատում է նրանց, նրանք լուրջ մրցակից են եվրոպական լուրջ փորձով. Что касается подготовки, то да, мы имеем кое-какие тактические соображения конкретно под этого соперника, я думаю, вы завтра их увидите. Ինչ վերաբերում է այս մրցակցին, ապա նրա համար մենք նախատեսել ենք որոշակի տակտիկական մոտեցումներ, որոնք դուք կտեսնեք խաղի ժամանակ։ Կարող եք նոր անուններ արդյոք սպասել վաղվա խաղում, պատրաստ են նրանք արդյոք խաղադաշտ դուրս գալու, մասնավորապես Մենսելաուն, ինչ վիճակում է գտնվում։ Игровое состояние Менсалау хорошее, он готовится к игре, будет ли он играть, увидим опять же завтра. Я не хотел бы раскрывать конкретные позиции, где будут у нас изменения, но еще раз говорю, что они есть, и как вынужденные, вы знаете, у нас есть травмы после прошлого матча, так и тактически. Ես չեմ ցանկանում ասել, արդյոք Մենսալեա պատրաստ է խաղալու վաղը, թե ոչ, արդեն նշեցի, որ վաղը տակտիկական փոփոխություններ են ունենալու, նաև լինելու են պարտադրված փոփոխություններ, վաղը ամեն ինչ պարզ կլինի։ Նախորդ երկու խաղում երկու գոլ եք խփել, երկուստ էլ պաշտպանի կատարմամբ, ձեր հարցակվողները արդյոք ասելիք ու անելիք չունեն։ Լուրջ խնդիր է սա Փյունիկի համար, ինչ եք կարծում, ինչ վիճակում են այս պահին գտնվում թիմի հարցակողները։ Ну, скажу так, что в прошлой игре забили защитники. Мы не разделяем игроков на защитников, полузащитников и нападающих, что касается, когда кто-то забивает мяч. Забивает наш игрок. Մենք տարբերություն չենք դնում հարցակողի, պաշտպանի կամ կիսապաշտպանի միջև, գոլի հեղինակ է դառնում մեր ֆուտբոլիստը, այդպես։ Поэтому могу сказать так, что от наших нападающих, конечно же, мы тоже ждём голов, ждём их в ближайших играх, ждём их завтра, так что я думаю, что они покажут ещё себя, они находятся в хорошей форме, и мы на них надеемся. Կարող եմ միայն հավելել, որ առաջիկա խաղում եւ խաղերում մենք մեր հարցակողներից նույնպես գոլեր ենք ակնկալում։ Արմեն Կարամյան, Первый канал, господин Манарёв, помощник тренера Дюделанжа заявил, что Пюник сильнее Тирана и против кого они играли. А вы согласны, что для Пюника Клуж был больше сильным соперником, чем будет Дюделанж? Ну, смотрите, могу сказать так.
Дюделанж, по нашему мнению, более организованная команда. Сложнее будет нам играть с ними, чем с Клужем. Это наше мнение. Почему? Потому что раз они организованы, два, они имеют огромный европейский опыт, и три, они очень такая неприятная команда, которая использует свои шансы. То есть они ждут, выжидают и используют свои шансы. Имеют свой рисунок команда, свой рисунок игры. Поэтому не знаю, кто будет сложнее для нас, Клуш или Дюделанж. Вот так скажу. Ես չեմ կարող ասել, թե ով կլինի ավելի բարդ մրցակից մեզ համար, Կլուժը թե Դուդելանժը, բայց մի բան միանշանակ է, Դուդելանժը ավելի կազմակերպված թիմ է և այդ առումով մեզ համար ավելի դժվար է լինելու, նրանք ավելի կազմակերպված թիմ են. I don't know if the question was already asked, but what does the coach know about Dudelange and what can he tell us? Да, мы изучили эту команду, у нас было достаточно времени для того, чтобы сделать, создать себе представление об этой команде. Yes, we had a time to make an idea about Dudelange. И по нашему мнению, еще раз повторюсь, это организованная команда со своим рисунком игры, которая знает, как обороняться и как атаковать. It's a team who plays good defensively and offensively. Поэтому, еще раз говорю, игра будет сложная, по нашему мнению. Мы очень рассчитываем на поддержку болельщиков. Мы ощутили ее, еще раз повторюсь, на выезде в Румынии и в домашнем матче с Клужем. Мы, команда прежде всего ощущает огромную поддержку и всяческую помощь со стороны нашего президента клуба, который все делает для команды, для того, чтобы мы просто сосредоточились на результате. И мы чувствуем огромную ответственность перед этой игрой и хотим, чтобы мы вместе с болельщиками, которые придут завтра на матч, добились результата. Dudelange is a very organized team. Hopefully, the fans tomorrow will be behind us, and the atmosphere helps us a lot. And I want to thank also our board for their support. Мы не рассматриваем в этой паре, я считаю, что нет фаворита. Поэтому, еще раз говорю, будет очень сложная игра. Если в прошлой паре считался фаворитом Клуж, то, наверное, они заблуждались. I would like to mention that there are no favorites in this tie. If Klush thought they were favorites, they were mistaken. Any questions to the coach? Այլ հարցեր, Մարչին, շնորհակալություն.